Երբ է ժամանակը գալ, ինչին է սպասում Սերժ Սարգսյանը։ Երբ է հայտարարությունը Սերժ Սարգսյանից զղջման խոսքը լսի, պաշտոնավարման տարիներից, երբ է հայտարարությունը Սերժ Սարգսյանից զղջման խոսքը լսի, պաշտոնավարման տարիներից կուտված սխալների համար։ Չկա մի իշխանություն, որը չունի ոչ թերություններ չի ունեցել, բայց որին անուզմամբ, իհուս եմ կասկես ինձ երկիվա։ Դեռ Սերժ Սարգսյանի կառավարման տարիները շատ են գերանտալու։ Մենք չէ, դուք։ Դես եմ ձեզ։ Պան Շահմազանը, հարցի վերջը, հարցի։ Պան Շահմազանը, դուք նշեցիք այդ Հարությունյանի համիջադեպը քահանայի հետ, սակայն այսօր նաև մշակույթի տոխնախարարն է հայտարարության պանդես եկել, որ ոչ միայն հոգևորական դրոշներ չպետք է լինի, այլ նաև պիտայական, հա, համազգեստով մարդիկ, նկատում ենալով թերևս ազատամարտիկների, ուզեի սրա վերաբերյալ ձեր կարծիքը, և Նիկոլ Փաշինյանը խոսում է այսօր նաև տնտեսական հեղափոխության մասին։ Տեսնում եք դուք այս միտումը, հաշվի առնելով նաև այն, որ Կոկորտիլոսի բիզնեսը ըստ էության չստացվեց։ Նախ տնտեսական հեղափոխության մասին, Փաշինյանը հայտարարում է հայտարարելու համար, ինքը լավ ռետոր է, բայց շատ վատ կառավար է։ Իրանից լավ վարչապետ, ոնց որ ինձ լավ տիեզերական է։ Սա է պազդեցույց տվել։ Բոլոր ոլորտներում իրա ցուցանիշները դահավիճում են։ Ինչ տնտեսական քաղաքականության մասին, տնտեսական հեղափոխության մասին կարող է լինել խոսք, եթե աշխատելը են կրճատվում։ Այնտեղ էլ, որտեղ հույս կա, որ աշխատելը կբացվեն, կամ ինքը գնում բացում է, դրանք պրոյեկտներ են, որոնք սկսվել են մեր իշխանության տարիներին։ Հիմա այս էլ քան օր էլի կգանք բացի, կամ այս օրը միակ են բացելու, կամ ինքը կամ այն նկարիչներից մեկը։ Բայց դրանք պրոյեկտները, որոնք սկսվել են մեր ժամանակ, դեռի իշխանության օրոք, որովե գլոբալ ծրագիր չի արվել։ 9 ամիսը մենք իշխանություն չենք, ուր ենք Թուրքիզ ներդրումները։ Մենք ենք, չէ՞ բախանգարում։ Հավոր է ձեզ Թուրքիզ ներդրումները, այդ ձեր Շանգյանների հետ խոսել է, որ կգան, ներդրում կանենք, էս ինչի՞ չեն գալի բանում։ Բյուջեն չի կատարվել, գազի գինը թանկացել է, Փաշինյանն էր ասում, տատիկ պապիկները լիսյաներով են ապրում, բա ժողովուրդը ոնց ապրում, ժողովուրդը, բա ժողովուրդը սոված, այդ տնաշենն է, ինչպես դուք եք ասում, այդ դրել եք ձեզ միլիոնավոր դրամների պրեմիա եք տալի, բա դուք եք խոսում, մենք չենք, չէ ասում, հետո լավ, բա գիտեք ինչ կա, օրինական է, մենք լավ գիտենք օրինական է, բա դու էլ այդ օրինական պրեմիաների դեմ խոսում։ Ինչ տնտեսական հեղափոխություն։ Այսօր Հրանտ Բագրատյանը մի հատ ուղված էր, բացել նայեք։ Ինչ ու ինչ տնտեսական, 49% տնտեսական աճով տնտեսական հեղափոխություն տեսել եք։ Մենք Փաշինյանին մի րոպե, մենք ապրում ենք 2019 թվականին Փաշինյանական Հայաստանը։ Սերսակցյանը 49 ինքը գրել է բյուջեում, 100-ից ավելի ներդրում այլ առաջին երամցակում դոլարի, երկրորդ երամցակում 9 միլիոն է եղել, ինքը ասպեր գյուղատնտեսությունը կզարգացնի, -8% գյուղատնտեսությունում է, ասպեր աշխատավարձ կբարձրացնեն, որև մեկի աշխատավարձ չի բարձրացել, հազարավոր մարդիկ կրճատվել են, կրճատվել են, չի բացել, ինչի մասին է խոսքը, իսկ ինչ գրավելում այդ ֆիդայական ֆորմայով չգնալ, եկեղեցականը չգնալ, ես պահպանողական ուժի ներկայացուցիչ եմ և իմ կարծիքը և իմ մտահոգությունը հայտնել եմ։ Հայտնել եմ և եկեղեցու կարպան ոտնտուկությունների ժամանակ և օրենսդրական տեսքերով։ Մենք իրոք իրավիճակը մտահոգիչը պետք է պայքարենք մեր տեսակի մեր համար մատնախոսքը։ Եկեղեցականը և հոգևորականը գործ ունի և դպրոցում և բոլոր կրթական հաստատությունների մեր հասարակության մեջ։ Մենք պայքարել ենք նաև մեր հավատի համար, և հայ ժողովրդի հավաքական հերոսի կերպար դա Վարդան Մամիկոնյանն է, որը պայքարել է վասն հայրենիքի և վասն Աստծո ու մեր հավատի։ Սա է եղել։ Եվ եթե ինչ-որ նոր հերոսներ բերել ներդրել, ինչպես Բոլտոններ ասում ազգաց զերծ ազգային գաղապարներից, դա իրենց ոչ չի ստացվում։ Պարոն Շահմազան, ամեն դեպքում, որ ասեցիք, մենք կարող է դեռ Երևանից ենք Սերժ Սարգսյանի ժամանակաշրջանը։ Կարող աչ է, կտակ, հաստատ։ Ուզում եմ հարցնել, չգիտեմ, դա լավ է, որ Երևանը ելենք ծառայել թե ավելի վատ է, ամեն դեպքում։ Ուզում եմ հարցնել Սերժ Սարգսյանի ժամանակաշրջանի հատկապես որ դրվագներին պետք է յարենք,
Այսպես ասած, արդար դատական համակարգին, երբ որ բազմաթիվ խնդիրներով էր բողոքում էին, սոցիալական ծանր վիճակին, քաղաքական մենաշնորին և, չգիտեմ, օլիգարխիային, քրեա օլիգարխիային, անպաշտպանության մթնոլորտին, տնտեսական մոնոպոլիաներին, այդ դրանից ո՞ր մեկին կարելի է հատկապես Երևանի տալ։ Մի տարի հետո կխոսենք։ Հիմա մոտավորապես։ Հիմա արդեն ոնց է ուրախացրել, չէ՞ որ օլիգարխները Փաշինյանի Հայաստանում դարձան քաղաքականատեր։ Երևանը կտա եւ տնտեսական աճի եւ մամուլի ազատության եւ քաղաքական նորմալ համակարգի։ Սա առաջի պարլամենտն է, 50 թվից է սկսվում, որտեղ չկա անդիմություն։ Դուք լսել եք որևէ իշխանավորից Հայաստանում, որը գա իշխանության իր քաղաքական պայքարը լինի հայրենիքների ու ճշգրտության մակարդակի, դուք լսել եք մի իշխանավոր, որը իր քաղաքական կամպանիան օգտագործի Արցախի վրա մարտապ տալու, լսել եք։ Ինչ ատես այն, որ Ասրացյանը կամ Դավիթ Բաբայանը մի հատ գրառում էին գրել, որ իր այդ համամիտ չէին, աշխարհը փլվեց, ոնց կարելի է իրան բան ասել։ Դուք լսել եք, դուք տեսել եք մի պարլամենտ 90-ից էսկյում, որտեղ հասարակությունը 85%-ին չի ճանաչում պարլամենտականների։ Դուք տեսել եք, ես քաղաքական գործիչ եմ, չեմ ճանաչում այդ մարդ, ինչի դուք լավ եք ճանաչում, է։ Բայց այս է ձեր պարլամենտը, ասում եք լավն է, ասինքն եթե պարլամենտում Նիկոլ Փաշինյանը գներ, ով ուզում ան, ասինքն եթե Նիկոլ Փաշինյանը լիներ առաջի համար, հայաց դուք կլեք նույն ձև ավելի լավ պարլամենտ լիներ, ասինքն ասում եք առաջի ընթաց, ի՞նչ քաղաքական համակարգում, մեր պարլամենտում եղել է Վահան Հովանիսյան, Ռաֆի Հովանիսյան, Էդուարդ Շահբազյանը, Վարդան Ոսկեյան, ո՞ր մեկին ասել, ո՞ր մեկին